Շարունակում են երաժշտության թեման եւ եկել այն պահը, երբ պետք է ներկայացնենք ձեզ Գոհար Սիմֆոնիկ նվագախումբի երգչախմբի նոր համերգաշարի մասին, որը շատ հետաքրքիր է լինելու։ Եվ մեր տաղավարում է Սևակ Սերոփյանը, Գոհար Սիմֆոնիկ նվագախումբի երգչախմբի գործադիր տնօրենը, Գրիգոր Կուզիկյանը, Գոհար Սիմֆոնիկ նվագախումբի երգչախմբի գարաստական ղեկավարը եւ Հասմիկ Թորոսյանը, օպերայի եւ բալետի ազգային ակադեմիական թատրոնի։ Համերգչուհին նաեւ իհարկե Գոհար Սիմֆոնիկ նվագախումբի երգչախմբի մենակատար, բարև ձեզ։ Բարի լույս։ Շնորհակալություն, որ ժամանակ եք գտել, եկել եք մեր տաղավարը, ոնց եք։ Շատ լավ։ Այսօր մեր տաղավարը երաժշտությամբ առատ է, հատկապես դասական երաժշտության մասին խոսենք, սա երևի ձեզ համար երաժշտության առատությունը այդպես շատ ուրախալի։ Նորմալ երևույթ է։ Նորմալ երևույթ է, սովորական երևույթ է։ Անսահման։ Անսահման։ Ասացի, որ համերգաշարք պիտի լինի, որի մասին կխնդրեմ իհարկե դուք ներկայացնեք եւ խոսեք, որտեղ դուք ավելի լավ դական եք։ Ուրեմն Կոհարը 2012-ին վերջ փոքրիկ դադարում ունեցավ, բաճարը բոլորին համար կաչատեղյակ է։ Մեր հիմնական գլխավոր ղեկավարը մահացավ, հիվանդացավ, այդ պատճառով բավական ժամանակ Կոհարը ովև է մեկ գործունեություն չունեցավ բեմի վրա, բայց իր գործունեությունը ընթացիկ էր, աշխատանքները գտարվեր, արվեստագետները եւ երաժիշները բոլորն ալ իրենց փորձերը գայուն ձևով իրականացնում էին Գյումրիի մեջ։ 2015 թվականը մեզ համար, բոլոր հայության համար մեծ թվական մնաց, այսինքն կարևոր թվական մնե հարամեգի առաջությամբ, ցեղասպանություն եւ այլն։ Ուրեմն Կոհարը անպայման նվատակահարմար կդավ ամեն իր ուժերը յետ ամփոփելու եւ այս համերգը իրագործելու համար, հարմար կտնալով Լիբանանը, որտեւ Լիբանանի մեջի հայությունը հոց է, եւ գուզեմ հիշեցնել հոս Սուրիա հայությունը, որոնք Աբաստան կդած են այսօր Լիբանանի մեջը, գնամստեղ որ գտնաբատկած են հայության թիվը։ Այդ պատճառով, քանի որ Սուրիա հայության այսօրվա իրավիճակը նույն պատկերն է 1915-ի, 2015-ին 100 տարի վերջ 100 երկերով Կոհարը հանդես պիտի գա Լիբանանի հայության և դարածքի 100 երկեր։ 100 երկեր։ Պարոն Կուզիկյան, քնչեի պատմեիք երկերից ինչ ստեղծագործություններ են այդ 100 ստեղծագործությունները։ Ասելով 100, նա հասկանում ենք 100 համար։ Բայց իրականության մեջ 130 է, որտեղ երկեր կան, որոնք երկշարեր են։ Մի քանի երկ իրար հետևից ընթացող, ասենք։ Այո, ծրագիրը շատ հարուստ է, շատ բազմաժանր է և իրեն մեջ ընդգրկված են ամեն քանի որ Գոհարը ներկայացնում է բոլոր ժամանակների սիրված հայկական երգերը, ուն իրեն մեջ կան երգեր, որոնք հայրենասիրական բնույթի են, երգեր, որոնք ազգագրական, ժողովրդական ստեղծագործություններ, որոնք կլասիկ են, եւ այս անգամ շեշտը դրվեց ավելի շատ հայրենասիրական երգերի վրա։ Եվ քանի որ Գոհար Սիմֆոնիկ նվագախումբը եւ երգչախումբը ինքը հարուստ ներկապնակ ունի, որովհետեւ ինքը կարող է ներկայացնել ցանկացած ստեղծագործություն, որովհետև այդ նվագախմբի մեջ ընդգրկված են Սիմֆոնիկ նվագախումբը ենք ասում, բայց իրեն մեջ ընդգրկված են նաև ժողովրդական գործիքներ, կանոն, դուդուկ, դհոլ, կոպալ եւ էստրադային գործիքներ, դրամսետ, բաս գիտար եւ այսինքն ի վիճակի է ցանկացած ստեղծագործություն ներկայացնելու։ Եվ այդպես պատճառով ցանկացած երգ, որոնք գուցե մի քիչ ավելի աննշան էին թվում, կամ ասենք թե սովորական երգեր էին թվում, Գոհարի կատարած այդ երգերը դառնում են նոր շունչ են առնում եւ դառնում են ստեղծագործություններ, եւ ես վստահ ասում եմ, որ այդ ստեղծագործություններ կան, որ կարելի է ներկայացնել աշխարհի ցանկացած բեմում որպես հայ մշակույթի ուրեմն արժեքավոր երգ։ Մենք մեր զրույցը վերջում իհարկե կլսենք այդ ստեղծագործություններից մեկը, եւ փիշեցի, չնայած Հայաստանում չէի, բայց on-line հետեւում եմ իհարկե Ազատության հրապարակի շքեղ համերգը, որը եւ ապացուցեց այն, ինչ որ դուք ասում եք։ Հայ բեմի գեղեցկուհիներից մեկի Հասմիկի, վստահ եմ հիմա առիթ կլինի, եւ նա կասի, որ այդ 3-4 օրերի ընթացքում փաստորեն յուրաքանչյուր օր ոչ թե նույն ծրագիրն է կատարվելու, այլ այդ 100 ստեղծագործությունները, եթե ճիշտ եմ հասկանում, փաշխված են այդ օրերի ընթացքում, այդպես է թե ոչ, Հասմիկ, այո, այդպես է։ Ունենք որոշ երգեր, որոնք կրկնվում են բոլոր համերգներին, դրանք հիմնականում հայրենասիրական երգերն են, որովհետև չի կարելի դա 4 համերգի ընթացքում կատարել ընդամենը մեկ անգամ։
այսինքն պետք է ոգևորել հանդիսատեսին եւ մենք ունենք երկերը որոշ քանակությամբ երկեր, որոնք կրկնվում են ամեն համերգի։ Կոնկրետ իմ ծրագիրը չեն կրկնվում ոչ մի երկեր, ոչ մի երգ չի կրկնվում, նույն, այսինքն տարբեր են բոլոր համերգների ծրագրերը, բայց դրանք ինձ շատ հոգեհարազատ երգեր են, այսինքն գործեր, որոնք օպերային արվեստից դուրս ես մեծ հաճույքով երգում եմ։ Այս տարի ընդգրկել ենք նաև Կոմիտասի կռունկը, ինչ ինձ համար շատ ոգևորիչ փաստ է, Կանաչյանի օրորը եւ նման շատ գեղեցիկ քնարական երգեր։ Փաստորեն, Կոհարը քեզ համար նաև այն հարթակն է, որտեղ դու կարողանում ես այդպես ստանդարտներից մի փոքր ավելի դուրս գալ եւ լինել ավելի ազատ։ Ոչ թե ստանդարտներից դուրս գալ, այլ նկատի ունեմ օպերային նոտագրությունից եւ օպերային արվեստից հետ վերադառնալ ավելի ակունքներ, ինչը ինձ համար շատ հարազատ է եւ առանց դրա ես պարզապես չեմ կարող։ Այսինքն, ինչքան ուզում ես դու երկի տարբեր բեմերում, աշխարհի տարբեր ներկայացումներ, տարբեր կոմպոզիտորներ, միևնույն է Կոմիտասը քոնն է, քո ժողովրդականը մնում է քոնը եւ քո ազգայինը մնում է քոնը, որոնցով դու սնվում ես։ Եվ ինչ իհարկե պետք է ռոպագանդել, որպեսզի ավելի մեծ քանակությամբ մարդիկ լսեն եւ տեղյակ լինեն։ Դե համերգը առաջինալիքի եթերում կարող է դիտել հեռուստադիտողը, գտնվելով Հայաստանում, անպայման չէ գնանք Լիբանան փաստորեն համերգին մասնակցելու համար։ Հետաքրքրությունը մեր հայրենակիցների եւ ոչ միայն մշտապես մեծ է Կոհարի համերգների նկատմամբ, ճիշտ եմ ասում։ Ճիշտ, բոլոր իրենում է հետաքրքրված են, անցամբ բոլորը գգաբին հիմա Կոհարի դներունի չայտ միասին, մանավանդ այս օրերում, որ այս օնլայնը, ինտերնետը, որ շատ առաջ կացած է ավստրալիայեն, կանադայեն, ամերիկայեն, ամբողջ տեղերեն, գուզեն իմանալ, եթե կան Լիբանան, ուր գնան մնալ, եթե որ Կոհար ոյը մեկ հարմարությունները ստեղծած է կամ պայմանավորված է, ասենք դեղվում բանտոկներով այդ միասին, ինչպես նաև ուրտեղ են գնան իրենց տիկետները ստանալ, Կոհարը միշտ այս վերջին դարիներուն, այսինքն առաջին օրենքը նամասել միշտ եղած է up to date ժամանակագից, ճիշտ բառը։ Ժամանակագից եղած եւ դված է այդ դյուրությունը ժողովրդին, որ ունենան ինտերնետով գաբեր, տիկետները քնել, աթորներ ամբողջ համարակալված։ Անիգուզը նամասել, որ աշխակի գոհմերեն արդեն իսկ մեծ թիվով հայություն գուկագոր հայեր, որբես այս արիտը չփախցնեն։ Կոհարը գուզեմ ասել, որ հայ մեգի հետ միասին առաջին օրվն է եղած է համագործակցող, եւ գուզեմ հոս հիշեցնել մեր հանրության բոլոր աշխակի ամեն զայրերը, որ իմանան եւ դեղյակը լան, որ 4 օրերը, քանի որ այս տարվա ելույթները ասկերաջ միշտ եղած երկու անգամ հրաբարակ, ազատության հրաբարակեն եւ հրավային ամերիկայի Բոնես Այրես քաղաքեն, հայ մեգի հետ միասին մենք համագործակցած ենք եւ փոխանցած ենք ժողովրդին, որպեսզի արդի ունենան դիտել։ Այս անգամ, քանի որ դարին 100-ամյակն է, կոդեբնտի չէ մեզի համար, 4 օրերը համացայնած ենք արդեն հայկական հերոստանգերչան հետ միասին, հայ մեգի հետ, որ 4 օրերը սպրե բոլոր հայության աշխարհադարած դարբեր ցամաքներու վրա։ Նայ, եթե չեմ սխալվում, ձայնագրվելու են 4 օրերի համերգները եւ հետո սկավառակները։ Անշուշտ, եւ մեր ընդհանրապես բոլոր համերգները, քանի որ մենք հաճախակի համերգներ չենք տալի, մենք ինչ համերգ որ մենք տալիս ենք, անպայման այդ համերգները արձանագրվում են եւ վերենածվում DVD-ների, CD-ների եւ սփռվում են ամբողջ աշխարհում մեկ։ Եվ դերևս այդպիսի համերգ չկա, որ մենք դա իրագործած չլինենք, եւ հերթական անգամ սա պիտի լինի նաեւ։ Եվ այստեղ ես վստահ եմ, որ քանի որ ամեն համերգի նկատմամբ միշտ նորություն է լինում եւ միշտ թարմանում է, ինչպես ծրագրով, այնպես նաեւ տեխնիկական հագեցվածությամբ, այս անգամ նույնպես պիտի լինի այսօրվա ժամանակների համար ամենաբարձրագույն ուրեմն իրագործումը։ Հասկանանք, ինչ է լինելու ազատության հրապարակում առաջին անգամ այդ մասշտաբով 3D mapping օգտագործեց, լավ հիշում եմ։ Լիբանանում ի՞նչ նորություն եք ցույց տալու։ Ինչպես ասեք, այո, այս անգամ ամբողջ սրահը, ոչ թե սրահը, բեմը պիտի ծածկվի LED սքրիներով, այսինքն հարթագեն որոշ բաժին մը, եւ ամբողջ իդեվը գոր ծևով ամբողջ LED սքրիներ պիտի լան,
Ինչպես նաև մեջը այդ LED screen-ները պիտի ունենան որոշ մեխանիկ սիստեմը, որ այդ բոլորը պիտի բաժնվին, պիտի երթան երկի հետ միասին շատ բարձր մագարտակով պատրաստվի որ ֆիլմեր, որոնք ցույց պիտի դրվին երկերու ընթացքին, մանավանդ նորեն գուզեմ հիշեցնել ամեն անգամվաբես գտնաճելամ ինձ ինքս հայրամյակը ցեղասպանությունը ամբողջը պետք է որ արդացոլվի հայոց պատմությունը, գիլիգյոտակավորությունը որտեղ են եկած ենք բոլորս, այսինքն կոնե մեր բարակային Խաչատուրյան ընտանիքը, որոնք եղած են հաջնեն Գիլիգիայեն, ուրեմն այդ ամբողջը պիտի արդացոլվի եւ արդացույց տրվի ժողովրդին, այդ ամբողջ պատմությունը, այպենքիմը, հայերեն երաշխությունը, ամեն ձևով արդագարգ պատրաստությունը գլագոր, հիշեցերեք աշխատինքոր, ինչպես սիր կդակ հարմար արիտը որպեսի կանք, այդ իրականությունը ներ, ժամը ժամին, վարգյանը վարգյանին, գարձեմ միտի գրնանք հասցնել, մեծ պատասխանատվություն է մեզ համար, հույսով եմ, որ բոլորին միտի գրնանք հբարդ օրենք կոհացնենք, միան կոհացում չէ, բայց հբարդություն միտի տանք։ Հասմիկ, եթե չեմ սխալվում, իսկ իմ կարծիքով չեմ սխալվում, օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնը հիմա շատ բուրըն շրջան է, որտեղ նոր թատերաշրջանն է սկսվել և թատրոնը բավականին հարստացրել է իր երգացանկը և թատերացանկը։ Ինչպես ես կարողանում համատեղել թատրոնի գործունեությունը և Գոհարի այժմյան փորձերը, որտեղ կարծում եմ արդեն բուրըն նաև փորձաշրջանի մեջ եք։ Ցանկության դեպքում հնարավոր է ամեն ինչ, հատկապես եթե երկու կողմն էլ գիտակից ղեկավարություն ունենք և երկու կողմն էլ հասկանում են, որ մի աշխատավայրով դու չես կարող սահմանափակվել, դա չլինի միայն ֆինանսապես, արտիստի համար դա կարևոր է առաջին հերթին հոգեպես, և որպեսզի նա կարողանա իրեն ցույց տալ տարբեր ասպարեզներում, հա, տարբեր ժանրերում։ Ոչ մի դժվարություն չկա, որովհետև ես փորձում եմ պատասխանատվությամբ անել իմ բոլոր աշխատանքները և հուսով եմ, որ դա կարողանում եմ իրականացնել և հանդիսատեսնել դա վկայում է։ Ես ուղղակի կուզենայի նշել, որ ինձ համար ինչն է շատ հաճելի և շատ կարևոր Գոհարի հետ կապված, ինչու եմ ես տարիներ շարունակ համագործակցում այս խմբի հետ, որովհետև ամենակարևոր բանը ինձ համար դա սրտացավությունն է աշխատանքի հանդեպ, կազմակերպվածությունը և այն վերաբերմունքը և անսպառ էներգիան, որ դրվում է այս աշխատանքի մեջ և նպատակը, ինչի համար է սա արվում։ Այսինքն, սա մի աշխատանք է խմբակային, իհարկե գլխավորության պարոն Հարութ Խաչատուրյանի, որի գործը ուղղակի անքննելի է և անգնահատելի։ Պարզապես ես այս պահին շատ ուրախ եմ, եթե կարող եմ ինչ-որ չափով մի մասը կազմել այս ամբողջ մեծ համույթի և բոլորի անունից վստահ եմ, որ բոլորը միաձայն համաձայն են ինձ հետ, ուզում եմ իրոք շնորհակալություն հայտնեմ այդ անձնավորությանը պարոն Հարութ Խաչատրյանին և բոլոր այն մարդկանց, հանձինս մեր երկու պատվավոր հյուրերի նաև, որոնք աշխատում են այդ խմբի հետ, այդ ամեն ջանք չեն, ոչ մի ջանք չեն խնայում, որպեսզի կարողանան մաքսիմալը անեն և իրոք դա շատ գովելի է, ես հպարտ եմ այսօր, որ մի մասնիկն եմ կազմում այդ մեծ խմբի և ընտանիքի։ Կարծում եմ խմբի բոլոր մասնակիցներն են այդ հպարտությունը կիսում, ինձ միշտ հետաքրքրել է, իհարկե շատ լավ փաստ է դա, բայց ինչու են Գյումրիում անցնում փորձերը Գոհարի։ Որովհետև խումբը գյումրեցի են մեզամասնությամբ, ոչ թե մեզամասնությամբ, հիմնականը խումբը, գորիզը, ամեն ինչով Գյումրի մեջ է ստեղծված է, նպատակահարմար, այն ժամանակ գտնված է 1997-96 թվականներուն, դաս դարիներ անցած երկրաշարժին, երբ որ ընտանիքը, Խաչատուրյան ընտանիքը եկավ Գյումրի, դիգին Կոհար Խաչատուրյանս, եգավ ինքը ներգա կտնվեցավ Գյումրի և դեսավ այդ ամբողջ իրավիճակը, ցավը, դարաբանքը ժողովրդին և անկործ լալը խնդրեց իր անդրանիկ զավագեն, որպեսի ձևով օգտակար դառնան։ Եվ քանի որ Հարութ Խաչատուրյանը ինքը դարիներ շարունակ 30 տարի կրնամսել ավելի եղած է այս մշակույթի երկի երաշխիքան օժանդակը, ասենք, օգտակար դարձող անձը մանավանդ Հայաստանի մեջ և Հայաստանի դուրս հրավիրելով Եվրոպաները, հարմար կդավ, որ
իր սիրած գործն է, ամեն մարդ իր սիրածը ներոճուն մի դինի։ Իր սիրածը երկերաշչուն է, անոր համար ամբողջ հոգով եւ սրտով ինքը հավաքեց այդ մարդկանց շատ դժվարությամբ, շատ դժվարությամբ, որտեւ 10 տարի ավելի ադիրաժիշները այլևս չէին գործեր իրենց գործը, եւ գիտեք երաժիշները իրենց ճգունությունը պետք է որ ամեն օր փորձեն։ Այդպես, ուզեմ հիշեցնել, որ խումբը 50 հոգի էր, այսօր 2015 թվականին խումբը արդեն դարձած է 185 հոգի, 185։ Եվ խոսում ենք լավ, բարձրակարգ պրոֆեսիոնալ մասնագետների մասին։ Բոլորը գանցկացնեն բարձր մագարտակի։ Պարոն Կուզիկյան, ինձ մի բան է հետաքրքիր։ Երաժշտական փորձեր շատ կարևոր է այդ մեկը, որտեղ միշտ գմնան, այսինքն երաժիշները բոլոր գանցնեն որոշ քնություններ, միշտ գզդվին, այսինքն առաջ դժվար էր Գյումրիի մեջ երաժիշտ գտնելը, արդեն այսօր հասած է այն մագարտակին Գյումրին, որ կարողանա գոր դալ ավելի երիտասարդների մոտ երազանք է գոհարում հայտնվել, սա իհարկե գյումրեցիները կհաստատեն։ Պարոն Կուզիկյանից մի բան է հետաքրքիր, գոհարը հազվադեպ չէ, շատ հաճախ չի ունենում համերգներ, սակայն այն համերգները, որ ունենում է, խոսում են տարիներով այդ համերգների մասին, ոչ միայն որակի իմաստով, այլ նաև նորարարությունների հետ կապված։ Այ հետաքրքիր է, դուք որպես գեղարվեստական ղեկավար, գաղտնիք չէ, որ հնում հնում, այլ տարիները առաջ, երբ որ այո, նախկինում չկային այն ամենը, այվ այն նորարարությունները, որոնք որ կան այսօր, ձեզ համար մի փոքր բարդ չէր հայտնվել այս միջավայրը, ոչ թե հայտնվել, այլ ամեն անգամ լինել նորարարությունների կենտրոնում, ավելին խրախուսել եւ վերել հասցնել բեմ եւ ցույց տալ մարդկանց, որ կարելի է նույնիսկ ավակսեր ընդ։ Ինձ համար շատ հաճելի դա հարց է, որովհետեւ այստեղ խոսքը գնում է նաեւ որ խոսեցինք Պարոն Հարութ Խաչատուրյանի մասնակցությանը այս ընդհանուր հարցերին, որովհետև այդ նորարարությունները, որ սկզբից ինչպես ասացիք նախկինում շատ բաներ երբ որ ասվում էր, բավականին ուրեմն էլեմենտներ այն ժամանակ, որ նորը պետք է սկսվեր, հայտնի չէր մեր հասարակությանը, եւ պարոն Հարութ Խաչատուրյանի առաջարկությամբ բազմաթիվ նորարարական բաներ ներմուծվեց մեր խումբը, որը սկզբնական շրջանում մենք տարակուսանքով էինք մտնում նույնիսկ, բայց հետո զգացինք, որ ինչպես եւ դա դարձավ նաեւ ի ուրախություն մեզ, շատ խմբերի համար սա դարձավ նաեւ արդեն այսօրվա օրինակ, այո, ասեմ, որ նաեւ շատ մեծ հաճույքով, երբ որ մեր հիմիկվա փորձերն էլ գնում են եւ միշտ երբ որ եղել են, երբ որ մենք հանձնում ենք մեր կատարած աշխատանքը, եւ այսօր պետք է նշեմ, որ շատ լավ աշխատանք կատարվեց նաեւ հանձին մեր նոր գլխավոր դիրիժորի Նաթալի Գալստյանի, որը սիրով լծվեց այս աշխատանքին եւ մեծ նվիրումով այսօր կատարում է իր աշխատանքը, եւ այսօր երբ որ մենք ներկայացնում ենք պարոն Հարութ Խաչատուրյանը, այնպիսի նրբանկատ տեղեր ունի իրեն դիտողությունները եւ ուղումները, հատկապես ստեղծագործության կառույցի մասին, որովհետեւ երբ որ լսում է, ինքը լսում է ունկնդրի ականջով եւ ինքը թույլ չի տալիս, որպեսզի այդ ժամանակ որևէ ցանձրացուցիչ կամ հոգնեցուցիչ, հաճախ է, չէ՞, բայց մենք որպես ունկնդիրներ համերգի ժամանակ մեկ-մեկ հոգնում ենք, եւ այդ իսկ պատճառով ինքը այնպիսի ականջով է լսում, որ որևէ տեղ որևէ հոգնեցուցիչ պահ չլինի, եւ հանկարծ ասում է, այս պահը օրինակ ի՞նչն էր իմաստը, եւ մենք վերափոխում ենք եւ իրոք համոզում ենք, որ դա այդ ճշմարտությունն է։ Մի բան էլ ավելացնեմ, որ սիրելի մեր հանդիսատեսին ապագա, որ եթե մենք այսօր մեզ լսում են, պետք է իմանան, որ 4 համեր կոչվածը դա չի նշանակում համերգային կրկնություն, սա նշանակում է ամեն համերգ նոր համերգ, 4 տարբեր համերգ, այո, որովհետև ամեն համերգի մեջ կա 25 նոր ստեղծագործություն, որը չի հնչում որևէ տեղ, որովհետև շատ հարուստ է, իսկ ինչու է մեր համերգները այդքան մեծ, բայց մի տոմսով հնարավոր չէ, չի ամբողջ համերգաշարի ներկայացնել, ինչու՞ է այնպեսի, ուրեմն բոլորին հնարավոր կլինի 4 համերգին էլ ներկայացնել, որ դրված է ժողովրդին, սակայն ասենք դապերություններով, որ եթե որ ընդանիք մը գա նկատի ունենալով 5 անդամները փակացած, կարողանա Բեյրութի մեջ այդ 5-ի ներկա գտնվի։ Երևանում երբ համերգ կունենա Գոհարը, վերջին հարցը։ Երևանի հետ հիմա մեր ամբողջ գետրոնացումը գետրոնացած ենք Բեյրութի համերգին, որովհետև շատ ուժ գխելը մեզ մե այս ամբողջը կատալակորձելը, Երևանը նման ուրիշ պրոժեկտ է, այսինքն ամբողջ չէ, որ եղած է, ամբողջ չէ, որ չէ եղած, եղած է,
Եվ հանդիսադեսը եւ ժողովուրդը վայելած այդ մեկը։ Համոզված եմ էլի են, ուզում դրա համար եմ արծի։ Շնորհակալություն ձեզ, որ ժամանակ գտաք, եկաք մեր տաղավար, հիշեցնեմ, որ 4 համերգն էլ առաջին ալիքը կցուցադրի հեռուստատեսողների համար, այնպես որ հետևեք նաեւ մեր անոնսներին։